Բարև ձեզ, այս ոլովակում ձեզ կծանոթացնեն ԿՀ հաշվապահվեց համակարգի նոր բանկ ենթահամակարգին և դրա անձեռաց հնարավորություններին։ ՀՀ հաշվապահվեց համակարգում բանկ ենթահամակարգի առանձնացման անհրաժեշտությունը պայմանավորված է ՀՀ ինտերնետ բանկ համակարգի հետ ինտեգրման շրջանակների ընդլայնման հետ։ ՀՀ ինտերնետ բանկ համակարգը հնարավորություն է տալիս առանց բանկ այցելելու օնլայն ռեժիմով արագ և անվտանգ իրականացնել փոխանցումներ, հետևել հաշիվների շարժին, տեսնել մնացորդները և օգտվել բանկային այլ ծառայություններից։ Դիտենք դրամային հաշվի քաղվածքը։ Նշենք ժամանակահատվածը։ Ցույց տալ համարժեքը AMD-ով և սեղմենք կատարել։ Տորև ներկայացված է 25.07-ից 27.07 ժամանակահատվածում ընկած հաշվի քաղվածքը։ ՀՀ հաշվապահվեց համակարգում ավելացել է նոր հնարավորություն՝ ինտերնետ բանկից ներմուծել հաշիվների քաղվածքում ցուցադրվող գործառնությունները։ Երկու համակարգերի միջև կապը ապահովելու համար անհրաժեշտ է հաշվարկային հաշիվներ բանկում տեղեկատվում։ Տվյալ հաշվի էլ սպասարկման միջոցը նշել ՀՀ ինտերնետ բանկ։ Ներմուծենք քաղվածքը սեղմելով ներմուծել գործառնությունները հրամանը։ Նշենք անհրաժեշտ ժամանակահատվածը։ Հաշիվը։ Ընդ որում կարող ենք մեկից ավելի հաշիվ նշել և միանգամից ներմուծել նշված հաշիվների քաղվածքները։ Մուտքագրենք ՀՀ ինտերնետ բանկ օգտագործողին և գաղտնաբառը։ Սեղմենք մուտք։ Իսկ այժմ մուտքագրենք սարքի գեներացրած կոդը։ Գործընթացը ավարտվելուց հետո բացվում է ներմուծված գործառնությունների մատյանը։ Ինչպես տեսնում եք, քաղվածքի մուտքերը այստեղ արտացոլվում են որպես դեբետային շարժ, իսկ ելքերը համապատասխանաբար որպես կրեդիտային։ Ընթացիկ կամ նշված տողերին կարող ենք համապատասխանեցնել արդեն գոյություն ունեցող փաստաթուղթ, կամ կարող ենք դրանց հիման վրա հիշարար օրձեր ստեղծել։ Մշակենք 25.07.13 ամսաթվով գործառնությունը, դրա հիման վրա ստեղծենք հիշարար օրձեր։ Ինչպես տեսնում եք, համակարգն ավտոմատ լրացրել է դեբետ հաշիվը։ Հաշվարկային հաշիվներ բանկում տեղեկատվում նշված հաշիվն է։ Կրեդիտ հաշիվը լրացվում է դրույթների հաշիվներ էջի համապատասխան հաշիվը։ Գործընկեր դաշտում լրացվում է այն գործընկերոջ կոդը, ում հաշվարկային հաշիվը համընկնում է գործառնության տողի թղթակցող հաշվին։ Սեղմենք հիշել և փակել կոճակը։ 26.07.13 ամսաթվով տողը վերաբերում է դրամարկվից հաշվարկային հաշվի համալրմանը։ Գործառնությունը կարող ենք կապել համակարգում մուտքագրված դրամարկղի ելքի օրձերին, ցանկից ընտրելով համապատասխանեցնել փաստաթուղթ հրամանը։ Նշենք տեսակը և սեղմենք կատարել։ Անհրաժեշտության դեպքում կարող ենք խզել փաստաթղթի հետ համապատասխանեցումը։ 27.07 ամսաթվով գործառնությունները վերաբերում են վարկի և դրա տոկոսի մարմանը։ Նշենք այդ տողերը և դրանց հիման վրա նույնպես ստեղծենք հիշարար օրձեր։ Համակարգն առաջարկում է դրույթներում նշված հաշիվը։ Մուտքագրենք գործառնություններին համապատասխանող հաշիվներ, տոկոսի մարման դեբետ հաշիվը լրացնենք 727.1, իսկ վարկի մարման դեբետային հաշիվը լրացնենք 411։ Սեղմենք հիշել և փակել կոճակը։ Ինտերնետ բանկ համակարգի հետ համակցման կարևոր առավելություններից է վճարումների արտահանումը։ Վճարման հանձնարանգները արտահանելու համար բացենք համապատասխան մատյանը։ Նշենք ժամանակահատվածը։ Սեղմենք կատարել։
Արտահանենք 15:07 ամսաթվով փաստաթուղթը՝ սեղմելով արտահանել բանկ հրամանը։ Բարեհաջող ավարտումից հետո կնշվի արտահանվածը դրոշակը։ Աշխատավարձի վճարումները հաշվարկային հաշվից ինտերնետ բանկ արտահանելու համար, բացենք վճարումներ հաշվարկային հաշվից մատյանը։ Նշենք անհրաժեշտ ժամանակահատվածը։ Սեղմենք կատարել։ Փաստաթղթի կոնտեքստային ցանկից ընտրենք արտահանել բանկ հրամանը։ Բարեհաջող ավարտումից հետո ևս կնշվի արտահանվածը դրոշակը։ Այժմ դիտենք արտահանված փաստաթղթերը ինտերնետ բանկում։ Մտնենք փաստաթղթեր։ Ինչպես տեսնում եք, վճարման հանձնարարը և խմբային վճարման հանձնարարը արտահանված են ինտերնետ բանկ համակարգ։ Վերադառնանք ՀՀՊ-6 համակարգ։ Էապես փոփոխվել է արտարժույթի փոխարժեքների համակարգ ներմուծման մեխանիզմը։ Այժմ ներմուծումը կատարվում է անմիջապես կենտրոնական բանկի կայքից։ Անհրաժեշտ է միայն դիալոգ պատուհանում նշել անհրաժեշտ ժամանակահատվածը, արտարժույթները, Եվրո և USD և կատարել կոճակը սեղմելով, փոխարժեքները ավտոմատ կներմուծվեն համակարգ և կցուցադրվեն արտարժույթի փոխարժեքներ տեղեկատվում։ Շնորհակալություն ուշադրության համար, հուսով ենք այս հոլովակը ձեզ օգտակար եղավ։